Բանս արդեն բարձ է։ Մենք տեսանք իշխանությանը ջերմ շփում էիք, հատկապես խաչատուրսության հետ, ոնց որ շատ են ընդդիմությունը շփում։ Միայն ընկերական է կապը։ Բանս արդեն մի քանի հարցի պատասխան եք, էլի ձեր։ Հիմա ընտրում եմ քե։ Ընդդիմ դուք միշտ դուք միշտ իշխանություն եք եղել, ընդդիմադրի կարգավիճակում ոնց եք աշխատելու։ Բայց Սերս Սարգսյանը դաշնքի մեջ։